Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Թուրքիայի արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կքննարկեն հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Չավուշօղլուն այսօր կայցելի Վաշինգտոն, որտեղ կհանդիպի Բլինքենի հետ, այս և այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն կզրուցենք ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Բարձրացնենք պարոն Խուրշուդյան։ Ըստ Անադոլու գործակալության փոխանցմամբ Չավուշօղլուն և Բլինքենը կքննարկեն մի շարք հարցեր, կքննարկեն համագործակցության վիճակը, հեռանկարները, ահաբեկչության դեմ պայքարը, և նույն ժամանակ նշվում է, որ ամերիկյան վարչակազմը ավելի վաղ հայտարարել էր, որ աջակցում է Անկարայի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, ինչ սպասել այս առումով այս հանդիպումից հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում։ Ակնհայտ է, որ առաջին թեման, որ լինելու է այդ քննարկման մեջ, դա այն է, թե որքանով է Թուրքիան վաճառելու Ամերիկայի վրա իր համաձայնությունը Ֆինլանդիա և Շվեդիայի ՆԱՏՕ-ի անդամ դառնալու հարցում, հա, իրենք սկսել են ինձ հետևանքները և նույնիսկ Bloomberg-ի հաղորդագրությամբ, եթե չեմ սխալվում, արդեն արտահոսքեր են տալիս իրենց չինովնիկների միջոցով, ոչ պաշտոնական արտահոսքեր, թե իրենք ինչ պայմաններ են դրել։ Ցուցակը բավականին տպավորիչ է։ Այո, շատ տպավորիչ է, այն որ ասում է ախորժակների իշտային հետ կացա, հա, այն որ ասում է։ Ես չեմ կարծում իհարկե, որ այդ ախորժակները բավարարում են Թուրքիայի, բայց իրենք ավելի շատ այսպես սպեկտր են նկարագրել ցանկությունների, որից գոնե որևէ մեկը պետք է ակնկալեն, որ լուծվի։ Ես չգիտեմ, բարեբախտաբար դրանց մեջ չկա առանձնապես Արցախին և մեր տարածաշրջանին վերաբերող տենց հարցեր, բայց անուղակիորեն իհարկե սանկցիաներից հետ կանգնելը օրինակ կարող է վտանգել մեր տարածաշրջանը, որտեղ անպատասխանատու ռեժիմ Էրդողանի չպետք է զինվի, չպետք է իրան այդ հնարավորությունը տրվի։ Ճիշտ է, Ֆինլանդիայի Շվեցիայի դեպքում դա բավականին փոքր ծավալ է կազմում, մատակարումները, որոնք սանկցիայի տակ հիմա էլ չեն մատակարում Թուրքիային, բայց ամեն դեպքում այդ տենդենսը չպետք է լինի, հա, որ կամաց-կամաց, թեկուզ Շվեդիայով, Ֆինլանդիայով սկսած, արևմտյան ՆԱՏՕ-ի, ուրեմն, երկրները հետ կանգնեն իրենց սանկցիաներից, պատժամիջոցներից Թուրքիայի դեմ։ Բայց ամեն դեպքում, իհարկե, ես կարծում եմ, որ այդ հնարավորությունը բաց չի թողի Բլինքենը եւս մեկ անգամ, ուրեմն, քննարկելու հայ-թուրքական հարաբերությունների այս վիճակը, որովհետեւ իրենց էլ ես կարծում եմ հասնում է այն, որ Թուրքիան ավելի շատ իմիտացիա է անում այս հարաբերությունների կարգավորման գործընթացի անվան տակ, և որևէ ռեալ քայլ չի այս ուղղությամբ չի անում, առանձնապես բարդման էլ չկար ուղղակի փոխադարձ նոտաներով փոխանակվել և բացել սահմանը, որտեղ Թուրքիան է փակել սահմանը, այլ ոչ թե, ուրեմն, երկկողմանի է դա տեղի ունեցել, և լավ է, որ ընդհանրապես մենք ունենք այդպիսի սպոնսոր, հա, այդ կարգավորման սպոնսոր, ինչպիսին է Միացյալ Նահանգները, որը ճնշման լծակներ ունի Թուրքիայի վրա, և կարող է այդ հարցը հանգուցալուծման հասցնել, ինչ որ արեց 2010 թվականին Ցյուրիխյան արձանագրությունների ձևով, թեև արդյունք չունեցավ վավերացման տեսքով, որովհետև մենք հիշում ենք, թե ինչ դիմադրության արժանացավ դա Ադրբեջանի կողմից նախ եւ առաջ, որը սպառնալիքներ, շանտաժ տեղաց Ադրբեջան Թուրքիայի վրա, նույնիսկ գազային էմբարգո էր հայտարարում, թուրքական դրոշեր էին վառում Բաքվում եւ այլն։ Բայց ամեն դեպքում այս անգամ ես հույս ունեմ, որ կստացվի, որտեղ այս անգամ արևմուտքը շատ ավելի կոնսոլիդացված է, շատ ավելի կոշտ է գործում դիկտատորական ռեժիմների դեմ, և դա է ինձ վստահություններ շնչում, որ դրա պատճառը ռուս-ուկրաինական պատերազմը և Պուտինի այսպես ասած աճող ագրեսիան և դիմանկարի փոփոխությունն է ձեզ, Միացյալ Նահանգները ավելի հաստատակամ են միանշանակ, և ավելի ցայտուն է դարձել, որ այդ դիկտատորական ռեժիմների թիկունքում կանգնած է Պուտինը, և որ տիրություն է անում նաև Էրդողանին, հա, Ալիևին, Օրբանին, Լուկաշենկոին, ասենք են բոլոր անտաների ակումբի անդամներին, այո, անդամներին, որոնցից մեկը միայն դիկտատոր չէր, բայց համենայն դեպս այդ ակումբի անդամ էր Նետանյահուն, հենց Բայդենի գալուց հետո ուղարկվեց, ուրեմն, քաղաքական աղբանոց, բայց դեռ խնդիրներ կան իհարկե նույնիսկ Իսրայելում նաև, հա, բայց ամեն դեպքում այդ գործընթացը, քանի որ գնում է արդեն ավելի հաստատական, Միացյալ Նահանգների առաջնորդված այդ գործընթացը, ես կարծում եմ, որ շատ մեծ զիջումների կարիք չի ունենալու Միացյալ Նահանգները Թուրքիային այդ երկու երկրների մուտքը ՆԱՏՕ թույլատրելու համար, որտեղ իրենք ունեն միշտ պահեստային տարբերակ, եթե Թուրքիան շատ համառի, իրենք կարող են այդ խոսակցությունները գնում էր ՆԱՏՕ պլյուս ձևաչափ հիմնադրել հենց տեղում, արդեն Ֆինլանդիայի, Շվեդիայի ներգրավում, բայց արդեն առանց Թուրքիայի, որտեղ Թուրքիան արդեն
նյարդերի վրա սկսել է ազդել, որտեղ շատ խոչընդոտներ է ստեղծում ՆԱՏՕ-ի ներսում, եւ ըստ էության ինքը հրաժարվել է մաս կազմել այդ կոնսոլիդացիայի, որը այսօր տեղի ունեցել արևմուտքում Ռուսաստանի դեմ։ Ինչքան էլ ինքը ռետորաբանության մակարդակով աջակցում է Ուկրաինային, բարակտարները վաճառել եւ այլն, բայց ռեալ սանկցիաներին չմիանալը, հա, այդ ծոցի հարցը, նեղուցների հարցը, ասեմ ծոցի նեղուցների հարցը, այն ծավալով չկարգավորելը, որը որ կուզենար արևմուտքը եւ այլն, ցավ ցույց է տալիս, որ իրենք ուրեմն չեն կարող հավակնել, մասը կազմել այդ ժողովրդավարական աշխարհի եւ իրենց կարող է ուղակի։ Բայց միևնույն ժամանակ Թուրքիան իրեն դիրքավորում է որպես միջնորդ, այսպես ասած, նա փորձում է երկու աթոռների վրա նստել եւ դիվանագիտական հարթակ է ներկայանում արևմուտք Ռուսաստան բանակցությունների այդ գործընթացում ու փորձագիտական մի շրջանակում կարծիք կա, որ այդպիսով նաեւ էականորեն բարձրացել է Թուրքիայի դերը իբրև միջնորդի։ Ավելի հակառակը ես կասեմ, Թուրքիան իր միջնորդությամբ վնաս տվեց արևմուտքին, եւ պատահական չի, որ արևմուտքը հենց Զելենսկու միջոցով տապալեց թուրքական միջնորդությունը։ Մենք հիշում ենք նաեւ Լավրովի գանգատները, որ այ տեսեք, այդ միջնորդության արդյունքում ինչ լավ արդյունքներ էին, մենք հասել Զելենսկին արդեն համաձայնվել է շատ բաների, բայց հետո չգիտես ինչ ազդեցությունների տակ հրաժարվեց եւ կոշտացել է դիրքորոշումը եւ այլն, մենք գիտենք ինչ ազդեցությունների տակ կոշտացավ Զելենսկու դիրքորոշումը։ Զիջումներ չանել, հա, այսինքն արևմուտքի եւ հատկապես Միացյալ Նահանգների, որտեղ Մակրոնը մենք տեսնում ենք հակառակը փորձում է Զելենսկուն համոզել ամեն դեպքում գնալ զիջումների, որպեսզի փրկել Պուտինի դեմքը, որ շատ ցենց կոշտ քայլերի ստիպած չգնա, ստիպած չլինի գնալ Պուտինը, հա։ Այնպես որ ես այս առումով կարծում եմ, որ Միացյալ Նահանգների դիրքորոշումը շարունակելու է կոշտանալ, Լենդլիզի ես արկղը բացել, հա, այս փչակերտավոր Պանդորայի արկղը Ռուսաստանի համար բացելը ժամերի գործ է արդեն, հա, այսօր եթե չեմ սխալվում, արդեն կհաստատվի երկրորդ անգամ սենատ կմտնի եւ կհաստատվի եւ Ուկրաինան կմնա ընդամենը դիմադրել ժամանակ ունենալ նաեւ այդ դիմադրությունը արդյունավետ դարձնելու համար ամերիկյան եւ նաեւ եվրոպական զենքերի միջոցով, ուսուցման միջոցով իրենց ուրեմն զինվորականների զորքերի եւ հակառակը Ռուսաստանը գնալով մաշվում է, թուլանում է, արդեն ստիպված է զենք գնել, հայցել զենքի ուրեմն Կուբայից, ասենք Հյուսիսային Կորեայից, Իրաքից ինչ-որ կծմտեց մի քիչ գնեց, իր իսկ վաճառած նախկինում վաճառած զենքերը հետ բերեց, հիմա եւ այստեղ Հայաստանում ինչ-որ մարդիկ կան, որ հույս են կապել, որ Ռուսաստանը մեզ զենք է մատակարարելու կամ ինչ-որ պարտավորություններ է կատարելու, նույնիսկ այն պարտավորությունները, որ արդեն ունի Հայաստանի հանդեպ, արդեն վճարված, ուրեմն զենք պետք է մատակարի, ես վստահ չեմ, որ կարողանալու է անել, որտեղ ինքը ինչ ունի, չունի, ուղարկում է Ուկրաինա, այնэл ընդեղ էլ մեծ ուրեմն խնդիրներ ունի, մենք տեսանք վերջի ճակատամարտի ժամանակ տասնյակներով զրահատեխնիկա ոչնչացվեց մեկ օրում ռուսական, ճիշտ է, ի վերջո իրենց հաջողվեց Ազովստալի, հա, այդ գործարանի տարածքում գտնված մարդկանց սովի, ուրեմն պաշարման միջոցով վիրավորների արկայության պատճառով ամեն դեպքում գերեվարել, չնայած այնտեղ 250 հոգու մասն է խոսքը, ես կարծում եմ դեռ այնտեղ շատ կամ ուրեմն զինվորական է, բայց ամեն դեպքում այդ Ազովստալով չէր եւ Մարիուպոլով չէր որոշում, դա ընդհանրապես միջանկյալ մի ինչ-որ տակտիկական զիջում էր, որ Ուկրաինան արեց, որ ռազմավարական իմաստով որևէ լուրջ փոփոխության չի բերելու այն արդյունքի, որը արդեն տեսանելի է, իսկ այդ արդյունքը լինելու է, որ Ռուսաստանը ետ է քաշվելու ամբողջ Ուկրաինայի տարածքից, բացի թերևս Խրիմից։ Իսկ որքանով է միասնական հավաքական ըստ ձեզ արևմուտքը, մենք տեսանք նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հայտարարությունը, որը կոչերանում Ուկրաինային, այսպես ասած, իջեցնել նշաձողը, նստել բանակցությունների սեղանի շուրջ, Պուտինին հնարավորություն տալ դեմքը փրկելու եւ պատերազմը ավարտելու, ինչը շատ կոշտ հայտարարությունների առաջ քաշեց, բերեց նաև ուկրաինական կողմին, Զելենսկին հայտարարեց, որ Ուկրաինայի սուվերենությունը, տարածքները, մարդկային կորուստները չի կարելի պայմանավորվել ինչ-որ մեկի դեմքը փրկելով, սակալկել։ Ես կարծում եմ, որ արևմուտքը գործում է երկու դեմքով, հա, այն չար եւ բարի ոստիկանի դեմքով։ Իրենք հասկանում են, որ Պուտինին պետք չի մղել անկյուն, եւ եթե մի դեմքով միայն հանդես գան, այսինքն Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի, որը մի դեմք է, միայն մտրակի կոշտ քաղաքականությամբ, դա կարող է իրենց կարծիքով անկանխատեսելի հետևանքների բերել
միշտ կա այդ սցենարը, կարմիր կոճակի, հա, անկախ նրանից, որ ավելի հավանական է հիմա դիտվում տակտիկական միջուկային զենքի կիրառությունը Ռուսաստանի կողմից, որը իհարկե փոքր է զորության միջուկային զենքը, ընդ որում դա հնարավոր է կիրառել ոչ թե քաղաքների վրա, այլ հենց ռազմական կուտակումների, տեխնիկայի, հա, զինուժի կուտակումների վրա, ուկրաինական, բայց որը էլի ուրեմն բոլոր կարմիր գծերի, բոլոր տիպի, ընդհանրապես բոլոր գույնի գծերի խախտում է լինելու միջուկային զենքի կիրառումը, դա ուրեմն շատ լուրջ արձագանքի կարող է բերել, ընդ որում նաև այն երկրների շրջանում, որոնք մինչև հիմա դեռ կարողանում են ինչ-որ որոշակի չեզոքություն պահպանել Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև, հա, նույն Չինաստանը, Հնդկաստանը։ Այդ քայլը Ռուսաստանի բերելու է լիակատար մեկուսացման։ Ես վստահ եմ, որ դրանից հետո Չինաստանն ու Հնդկաստանը նույնիսկ եթե ուզենան չեզոքություն պահպանել, չեն կարողանալու, որովհետեւ այդ դեպքում կոնսոլիդացված արևմուտքը արդեն պատժամիջոցներով կսպառնա նաև այդ երկրներին, անկախ նրանից, որ այդ պատժամիջոցները շատ ավելի ծանր կնստեն արևմուտքի վրա, բայց միևնույն է, արևմուտքը ունի այդ ռեսուրսը, եւ ատոմային ռումբի կիրառումը կբերի նրան, որ արևմուտքի բնակչությունը, իսկ այնտեղ բնակչությունն է տոն տալիս, հա, բնակչությունն է ստիպում իր ղեկավարներին ավելի կոշտ լինել կամ հակառակը ավելի մեղմ լինել, բնակչությունը ավելի կոշտացման դեպի կգնա եւ պատրաստ կլինի ավելի մեծ զրկանքների, իսկ որտեղ հարկատուների հաշվին է այդ ամեն ծախսերը անում, նաև սանկցիաներից առաջացած ուրեմն ֆինանսական կորուստները, խնդիրները փակվում են հարկատուների կողմից, եվրոպական եւ ամերիկյան, բայց եթե Ռուսաստան միջուկային զենք կիրառի, այդ բոլորը կհասկանան, որ սա մի պատոհաս է աշխարհին պատած եւ ոչինչ, մի տարի էլ մի քիչ եկամուտ կունենան, մի քիչ մրսենք, կմրսեն, չեն մրսի իհարկե, մրսելու խնդիր ոչ մի չի, հա, բայց մի քիչ խնդիրներ կունենան, բայց այդ պատոհասից կազատվեն, կյանքերը կփրկեն երկրագնդի, որովհետեւ եթե այսօր տակտիկական միջուկային է կիրառում, ո՞նե կարող է սովորական միջուկային զենք կիրառել, հա, ստրատեգիական, ասենք ինչ այլ երկրների հանդեպ, եւ բնականաբար արդեն պատրաստ կլինեն տնտեսական պատժամիջոցներով ուղղակի կործանել այդ Ռուսաստանը, արդեն ամենահասարակ շարքային քաղաքացին էլ վճռական կլինի, ասենք այն կոնսոլիդացիան կդառնա լիակատար։ Այսօր մենք չենք կարող ասել, որ լիակատար կոնսոլիդացիա կա, եթե Մակրոնը իրեն նման բան է թույլ տալիս, նման կոչեր է թույլ տալիս, թեկուզ որպես բարի ոստիկանի դերով հանդես գալու շնորհակում է հասարակության մեջ Ֆրանսիայի որոշակի մասը ամեն դեպքում պատրաստ չի այդ զրկանքներին եւ ասում է գնացեք բարեշեք մի ձեւի պայմանավորվեք, այս պատերազմը դադարեցեք ցանկացած գնով, հա, բայց եթե միջուկային զենք կիրառվի, թեկուզ տակտիկական, ես վստահ եմ, որ այդ ձայները այնքան քիչ են լինելու նման բան պահանջող, հակառակը բոլորը ասելու են, այդ պատուհասից ազատեք երկրագունդը, այդ հրեշից ազատեք, բրծնենք, ոչինչ, մի քիչ նեղություն կքաշենք։ Վերադառնանք մեր նեղություններին, ինչ է կատարվում նաև այդ հայ-թուրքական հարաբերությունների առումով, ըստ ձեզ արդյոք կակտիվանան դրանք այս հանդիպումից հետո, ինչ ուղղությամբ կգնան եւ որքանով են նույն Միացյալ Նահանգները շահագրգռված, որպեսզի հայ-թուրքական հարաբերությունները բարելավեն, տեսակետը հնչում, որ այդպիսով Միացյալ Նահանգները փորձում են նաև Հարավային Կովկասում թույլատնել Ռուսաստանի ազդեցությունը, քաջ գիտակցելով, որ միակ ճանապարհը հենց դա է։ Դա միանշանակ է, որ այդ քաղաքականությունը իրենց հովանավորումը այս գործընթացի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հենց դրան է նաև միտված, որ Հայաստանը ավելի ազատ լինի Ռուսաստանի ճիրաններից, ավելի ինքնուրույն քաղաքականություն կարողանա վարել, նաև ավելի զերծ լինի սպառնալիքներից թուրքական։ Թե ինչքանով կակտիվանա այս հանդիպումից հետո այդ կարգավորման գործընթացը, իհարկե դժվար ասել, որովհետև հանդիպումը արդյունքներ պետք է ունենա, մենք չգիտենք այդ ինչ բազար է գնալու, հա, կամ ուրեմն Չաուշօղլուն ինչեր է փորձելու կորզել Բլինկենից, որտեղ կարող է զիջել, որտեղ ոչ, կարող է շեշտադրումը լինի հենց հայ-թուրքականի վրա, որ չզիջի, այլ ուրիշտեղ զիջի, չգիտես։ Բայց ամեն դեպքում հասկանալի է, որ դա բավականին բարձ բանակցություններ են լինելու, եւ ամեն դեպքում ես չեմ էլ կարծում, որ ուրեմն Միացյալ Նահանգները կզիջի այս կարգավորման հարցում, այսինքն մաքսիմում ինչ որ մենք կարող ենք մեր հիասթափությունը կարող առաջացնել, որ ակտիվացում չի տեղի ունենա այս հանդիպումից հետո, չնայած պետք չի բացառել նաեւ հակառակը, որ կպնդեն Միացյալ Նահանգները այդ կարգավորման արագացման վրա, որտեղ այդ կարգավորման չկարգավորվածությունը հայ-թուրքական հարաբերությունների բերում է ռուսական ազդեցության շարունակականությանը, թեև թուլացումը հիմա գնալով ակնհայտ տեսանելի, եթե թուլացումը չլիներ, Նիկոլ Փաշինյանը իրեն թույլ չէր տա նման կորտրետորաբանություն հապք, ուրեմն այդ միջոցառմանը, հա, հավաքի ժամանակ, այնպես որ եւ ոչ էլ Պուտինը այդպիսի մեղմ ուրեմն արձագանք կունենար
Naev, Finlandia e prezentată. Naev, Propaganda e azdeutsyan tak rus bnakutsyan ajaktsyuny paterazmi gnalov nvazume inchkan el et propagandan portsumen uegner lvanan et urra hayrnasirutsyamb imperialistakan et shovinistakan revanshizmov meka chi statsvum ayn nvazats hatkapes mobilizatsiayi hnaravor motalut haytarutyunneri fonin ankam hamatsantsum tesanyut taratsves te inchpes en martkans kangnetsnum hartsnum duk sirum ek hayrenik ayo sirum em yergri patriot em patrast ek masnaktsel khntrum enk thognel zer tvyalner enk shat arak lkhum eyn tesakhatsik arants tvyal thognelu Așanac, ցավոք սրտի, ինչքան ավելի ուրա հայրենասիրությունը այտենց ռետորաբանության մակարդակում է դրսևորվում, այնքան ավելի քիչ պատրաստական են մարդիկ իրենք իրենց զոհաբերեն այդ Եկանք ուրա հայրենասիրության ազգային դրսևորումներին, ինչ է կատարվում ազգային Հայաստանի ներքաղաքական կյանքում, որքանով է դա պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով եւ նաեւ տեսակետը հնչում, որ որոշակիորեն Այդ թեկուզ նույն հայ-թուրքական հարաբերությունների բանակցությունների գործընթացը կարող է տապալվել Հայաստանի ներքաղաքական զարգացումների շնորհիվ, այսինքն Թուրքիան եւ Ռուսաստանը կարող են մեղքը բարդել Հայաստանի վրա, որ Հայաստանը չի ուզում, մյուս կողմից, որ նաեւ Ռուսաստանը, որն է նպատակը այս փողոցը թեժ պահելու, երբ տեսնում ենք, որ ակնհայտ հանրային լայն աջակցություն այն չունի, եւ տեսակետներ են հնչում, որ նպատակներից մեկը հեռահարային է, որ Ռուսաստանը այստեղ փորձում է, այսպես ասած, իրավիճակը վերահսկողություն տակ պայլ փողոցը թեժ պահել, որ հետ ուկրաինական կոնֆլիկտից եւ դրա արդյունքներից ելնելով ինքը թույլ չտա Հայաստանին, այսպես ասած, իր վրայից թռնել։ Միանշանակ այդ ազդեցությունը կա ռուսական եւ պատահական չի, որ մենք անվանում ենք այդ ուժերին 5-րդ շարժություն եւ իրենք չեն էլ թաքցնում, որ իրենք նախև առաջ Ռուսաստանի շարժն են պաշտպանում, երբ որ հապկից ուրեմն հապկին պաշտպանում են Հայաստանից, հա, այս վերջի հայտարությունները, թե Հապկը ինչ մեղք ուներ, այդ Հայաստանի իշխանությունները չեն կարողացել նորմալ հալեզու գտնել Հապկի հետ, հա, այսինքն Հապկը ասենց սպասում էր, երբ պետք է կատարի իր պարտականությունները հայ ժողովրդի հանդեպ, իսկ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ արեց, որ Հապկը պաշտպանեն այդ պարտականությունը չկա, պարտավորությունը չկատարի։ Նո, հասկանալի է, որ սա պլանավորված է, եւ ես գնալով հակվում եմ այդ կարծիքի հետ, որը հնչել եմ իր փորձագիտական հանրության մեջ, որ այս ամեն ինչը պլանավորված էր դեռ միջև Ուկրաինա ներխուժումը Ռուսաստանի։ Այսինքն պլանավորված էր, որ Ուկրաինան ներխուժումից հետո, երբ որ իրենք մտածում են մի քանի օրում պետք է գրավեն Ուկրաինան, պրոցեսը, ուրեմն, հետխորհրդային երկրների եւ տարածքների միավորման, ասում եք, ատինում չճանաչված հանրապետությունը, միավորման մեկ ինչ-որ կայսրության մեջ, միջև այդ ասում են նոր սովետական միություն, հետո հասկացան, որ չի աշխատում, որոշեցին նոր ռուսական կայսրություն արդեն վերականգնել, եւ պատահական չի, որ սկսեց Լենինին նույնիսկ քննադատել, իսկ Լենինին քննադատումա ինչ նոր խորհրդային միություն է ստեղծում, հա, Պուտինի մասնախոսքը։ Եվ պլանավորված էր, որ ոչ միայն Հայաստանում, Ազախստանում, Մոլդովայում, մեր նեստի միջոցով եւ այլն, այնտեղ խրդրություն։ Ասում ես Վրաստանում էլ էին սարսափած։ Այո, խրդրություններ կազմակերպեն, 5-րդ շարասյուններին գցեն, ուրեմն, փողոց, փորձեն ինչ-որ
նաև անկարգություններով սահմանադրական կարգի տապալման միջոցով, որտեղ ակնհայտ է, որ ժողովրդական ճանապարհով խաղաղ հանրահավաքներով չեն կարող այստեղ հանրաժեշտ մարդկանց թիվ հավաքել ու իշխանություն փոխել, այլ ինչ-որ միջոցներ են վստահաբար նախատեսել, բայց որ տեսան չի ստացվում, հիմա ասում են գոնե հլը թողփողություն ինչ-որ բան լինի, գործընթաց լինի, հա, հակապետական գործընթաց լինի Ռուսաստանի կողմից ուղղորդվող եւ օգտագործվող, որ եթե հանգարտ մի բան զգան, որ հա Հայաստանի իշխանությունները ավելի կոշտ քայլերի կարող է գնան, ուրեմն հապկի պարագայում, հա, հայ-ռուսական հարաբերությունների եւ հայ-արևմտյան, հատկապես հայ-արևմտյան հարաբերությունների սերտացման տեսակետից, իրենք արդեն ավելի թեժացնեն, արդեն փողոցում արկա, ուրեմն այսպես կոչված անդիմությանը, որտեղ այլ տարբերակում, եթե այդ ընդդիմությունը փողոցում չլներ, հա, այդ խորհրդարանական ուժերը, բանը, Քոչանի, Սերսարքսյանի ղեկավարը փողոցում չլինեն եւ հանգարց Հայաստանը որոշեր, օրինակ, սերտացնել իր հարաբերությունները Եվրամիության հետ, ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները խորացնել եւ այդ պահին իրանց դուրս նետեն, ակնհայտ կլիներ, չէ՞, որ Ռուսաստանի հերը հանգնեն։ Իսկ սենց իրենք անունը դրել են Արցախի փրկություն, հիմա արդեն սկսում են կոռուպցիայի դեմ պայքար, վաղը քիչ է մնում ասեն բան, թալանչիների դեմ պայքար, հա, ասենք երևի այդ թալանչիների դեմ պայքարի հանձնաժողով ստեղծեն, օրինակ Երանոսյան Լովայնն էլ բռնությունների դեմ պայքարի հանձնաժողովի նախագահ դնեն, այս թալանչիների դեմ պայքարի նախագահ դնեն Գագիկ Խաչատրյանին, Սերսարքսյանին կամ Սաշիկ Սարգսյանին, այտենց իրենք ռետորաբանության մակարդակում հասկանում ոչ մեկ իրաց չի լսում։ Սերսարքսյանի մասով որոշակի վերապահումներ կան, հաշվի առնելով այն գործընթացները, որոնք տեղի ունեցան, եւ մենք արդյոք կա այդպիսի հավանականություն, այդպիսի տեսակետ կա, որ ընդդիմությունը ֆալստարտ վերցրեց եւ դրա տրիգերը եղավ Սերժ Սարգսյանը, երբ Արթուր Վանեցյանը սափրված, սոսլայված իջավ ազատության հրապարակ, մենք տեսանք, որ որոշակի ընդդիմության շրջանում, այսպես ասած, զարմանք էր, եւ այդ քայլով Սերժ Սարգսյանը նաեւ դրդեց, որպեսզի արագանան գործընթացները, ու քանի որ երբ արագանում են գործընթացները ուկրաինական պատերազմի ձգման ֆոնին, ավելի դժվար է լինում այդ փողոցը թեժ պահել, այսինքն այս գործողությունները պետք է մի քիչ ավելի ուշ լինեին, ավելի մոտ հանգուցալուծման ռուս-ուկրաինական պատերազմից, երբ ավելի շուտ եղան, դրանք շատ ավելի մեծ հավանականությամբ կձախողեն, եւ դրա այս վարկածի կողմնակիցները նշում են այն, որ լրջագույն տարաձայնություններ կան Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի միջեւ, եւ Սերժ Սարգսյանը պարզապես չի ուզում, որ հանկարծ իշխանության գա Ռոբերտ Քոչյանը, որովհետեւ դա շատ վատ հետևանքներ կունենա իր համար։ Դե դրանում ոչ մի խոսք, ես մի անգամ չեմ ասել, որ ներընդդիմադիր կամ ներ ամուսնական, այսպես ասենք, խնդիրներ կան այնտեղ, որտեղ ընդդիմություն ասել միշտ լեզուս չի պատտվում, էլ այդ քրեա օլիգարխիկ այդ ուժերի մնացուկներին, բայց ամեն դեպքում հասկանալի է, որ արտաքին քաղաքական կողմնորոշումների հարցում այդ երկու ուժերի մեջ Սերժ Սարգսյանի կողմնակիցների եւ Իրանձամբ եւ Ռոբերտ Քոչյանի եւ Դաշնակցության եւ այդ խմբի միջեւ կան լրջագույն տարբերություններ, դրա մասին ոչ մի խոսք չկա։ Այնպես որ անգամ ռետորաբանության մեջ մենք տեսնում ենք, որ փողոցային այդ ռետորաբանության մեջ եւ գործողությունների մեջ Քոչյանական թևը շատ ավելի ագրեսիվ է։ Եվ Սերսարքսյանական թևն էլ փորձում է շատ ավելի ագրեսիվ լինել, որ գոնե այդ դրոշը նրան ձեռքից խլի, բայց ինձ ճիշտ ասած քիչ են հետաքրում իրենց այդ ներընտանեկան վեճերն ու բանավեճերը, իմ համար երկուսն էլ վտանգավոր են Հայաստանի համար, անկախ իրենց արտաքին քաղաքական նախապատրություններից, նախասիրություններից, որտեղ իրենք ազգային շահերը չեն առաջ մղում, այլ իրենք ուղղակի կերակրատաշտին վերականգնելու առիթ են գտել եւ դրսի հովանավորության այս էլեմենտը փորձում են նաեւ օգտագործել որպես շանս, բայց իրենք պետք է հասկանան, որ այդ շանսը չունեն իրանք, իրանք ընդհանրապես օգտագործել են որպես գործիք եւ դեն են նետել։ Բայց տեսեք, եթե Իշխան Սաղաթելյանը հայտարարում է, որ անհրաժեշտության դեպքում ինքը կվերադառնա խորհրդարան, իսկ Արթուր Վանեցյանը նշում է, որ ոչ կոշտ ես չեմ վերադառնալու խորհրդարան, ապա ընդդիմության ներսում հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում, ստացվում է, որ այս միտքը ավելի կոնֆորմիստ է, իսկ այս միտքը ավելի արմատական, եթե նամանում է փողոցում, եւ արդեն անդիմադիր այն ուժերի իրական մարդկանց, որոնք դժգոհ են այս իշխանություններից, համակրանքը գալիս է դեպի այս թևը, դեպի պատիվ ունեմ։ Մի կողմից դա, մյուս կողմից էլ ձեր ասած ֆալստարտը միգուցե երկարաձգելու նպատակ ունեն, այսինքն եթե Քոչյանական թևը տեսնի, որ ակնհայտորեն իմաստ չունի շարունակել եւ որպես յետքալի նահանջի ճանապարհ տեսնի խորհրդարան վերադառնալը, այս ուժերն էլ հակառակը որոշեն, որ միջև վերջ հասցնեն մաշեցմանը այս շարժման, ու ասեն, չէ, միջև վերջ պետք է մնանք եւ այստեղ ասենք հասնենք նրան, որ 10%-ից ավել չհավաքվի, ուրեմն միգուցե ձեր ասած դրա։ Գուցե 2-ը 1-ում է հիբրիդային ինչ-որ ստանալ վերակ։
Այս ֆոնին շատ հետաքրքիր մի հայտարարություն հնչեց Հայաստանում ամենադեսպան Լին Թրեյսից։ Նա նշեց, որ Միացյալ Նահանգները շատ բարձր է գնահատում Հայաստանի հետ ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա խարեսխված փոխգործակցությունը և շարունակում է հայ-ամերիկյան հարաբերությունների հետագա դրական շարժընթաց նախանշել։ Նշել է դեսպանը նաև, որ հանձնարու է Միացյալ Նահանգները աջակցել Հայաստանի ժողովրդավարական և տնտեսական բարեփոխումների օրակարգին և լինել Հայաստանի գործընկեր այդ նպատակներին հասնելու ճանապարհին, օգնել հայ ժողովրդին կառուցել այնպիսի ապագա, որի հիմքում ընդհանուր ժողովրդավարական արժեքներն են և այն ճանապարհը, որ հայ ժողովուրդն ընտրեց 18 թվականին և մեկ անգամ ևս վերահաստատեց 21 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Շատ հետաքրքիր տողատակեր է պարունակում ըստ ձեզում այն ուղղված։ Եվ իշխանությանը, եւ ընդդիմությանը, եւ Ռուսաստանը։ Ամենակարևորը ըստ էության աջակցությունն է հայտնվում այսօրվա իշխանության մեթոդաբանությանը այդ ցույցերի հանդեպ վերաբերմունքի, այո, փափուկ, որովհետև նաև այդ ցույցերի թիկունքում կանգնած ուժերը, ոչ թե կատարողները նկատի ունեմ, որոնք պետքա ծեծուտեին, այլ այդ ուժերը, որոնք դրդում էին այդ ուրեմն բռնությունների, հա, փոխադարձ ինչ-որ ուրեմն սադրանքների եւ այլն, իրանք հենց նպատակ ունեին ինչ-որ զոհաբերության միջոցով լեգիտիմության վրա ստվեր նետեին Հայաստանի իշխանությունները, որտեղ սա ամենաուժեղ կողմն է Հայաստանի իշխանությունների այսօրվա, և նաև եվրոինտեգրման, արևմուտքի հետ հարաբերությունների կարգավորման ամենամեծ կռվանն է, որից եթե զրկես այս իշխանություններին, տակ բան չի մնա, կոպիտ ասած, որտեղ ներողություն որևէ այլ ինչ-որ մեծ ձեռբերումներ, բացի նրանից, որ կոռուպցիայի դեմ պայքար է եղել, հաղթարել է, որոշ ինստիտուտներ սկսել են վերականգնվել, իսկ դա էլի ժողովրդավարության հետ է կապված, չկան։ Այնպես որ դրանց փորձում են զրկել, և իշխանությունը բավականին խոհեմ գտնվեց, և հիմա ավելի շատ իրենց քայլերով այդ այսպես կոչված անդիմադիրները ամբողջ ժողովրդին են իրենց դեմ լարում ամեն հաջորդ օր։ Բայց այստեղ վտանգ կա։ Իշխանությունը փափուկ ուժ է, այսպես ասած, փափուկ մոտեցում է ցուցաբերում, որպեսզի արյուն չթափվի և իր միակ կռվանը, ժողովրդավարությունը, լեգիտիմությունը կասկածի տակ չառնվի, բայց միևնույն ժամանակ հանրությունը գնալով այդ ագրեսիվությունից, մենք տեսնում ենք ընդհարումները, արդյոք չկա այդ որ հավանականություն ի վերջո, որ կարող է շատ վատ հանգրվան սատանել։ Դե ագրեսիվներին հանգստացնել իհարկե պետք է, խելագարներին զսպարշապի հակցնում են, շրջապատին վնաս չհասնեն, դա եթե դա էլ չանեն, լրիվ անգործություն կլինի։ Անգերազսկելի գործընթաց է, դու չգիտես ինչ կարող է լինել, երբ երկու կատաղած, այսպես ասած, մարդիկ միմյանց են հանդիպում փողոցում, ենթադրենք փողոց փակելու ժամանակ, որ արդարացիորեն մի կողմ ասում է, դուք խախտում եք իմ ազատ տեղաշարժվելու սահմանադրական իրավունքը, և այստեղ գնում է կռիվ, դա անվերահսկելի գործընթաց է։ Միշտ պետք է ոստիկանություն ներկա լինի և նման բախումներ թույլ չտա, միչև որ այս շարժումը կամաց-կամաց կմարի, իսկ նույնիսկ այն, որ հիմնականում արդեն գնալով ավելի շատ է տեսանելի, որ ուղղակի բերված զանգված է, հա, փողով, քաշարքով, ինչ-որ ադմինիստրատիվ ռեսուրսով բերած զանգված է մեծ մասը, դա նաև էներգետիկայի վրա է ազդում, հասկանում եք, ինչքան էլ փող տաս լրացուցիչ, ասենք, վանկարկումի համար, ինչքան էլ պրեմիաներ տաս, ասենք, բերման ենթարկված լինելու համար, դա երկար չի կարող տևի, հա, ինչքան ուզում եք նախքին թալանած, ասենք, կուտակած միջոցներ ծախսեք դրա վրա, կամ չգիտեմ, գործարաններ վաճառեք, որ այդ փողը բերեք, դնեք սենց գործընթացներ վրա ծախսեք, մեկ է դա երկար չի կարող տևի, թե դու տեսանելի է, մարդիկ ապուշ չեն տեսնում են, կարկրկես է դա, խեղկատարություն է, ի՞նչ քաղաքական գործընթաց։ Մենք այսօր զրուցում էինք քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ ժողովրդավարության և առհասարակ քաղաքական հասարակության տեսանկյունից այս իրավական գործընթացներին ենք նայում, նա նշեց, որ կա սահմանադրական դրույթ, որ հավաքը չի կարող անժամկետ լինել, և իշխանությունները կարող են շատ հանգիստ այդ դրա հիմունքով դադարեցնել այս հավաքները։ Նույնիսկ եթե այդ քայլին գնան իշխանությունները, դա շատ զգուշ պետք է անեն, շատ ասենց հանգիստ, դրա մեթոդները կան, և դրա հնարավորությունն էլ գնալով ավելի մեծ է դառնում։ Ես չեմ ասում, որ պետք է թույլ տալ, որ այս խմբակը ամիսներ շարունակ կաթվածահարանի քաղաքի կենտրոնը, ու ասենք ջիպավոր միլիոնատերները փակեն աշխատավոր ժողովրդի ճանապարհները, որոնք գնում են աշխատանքի, աշխատանքից գալիս են ավտոբուսներով են գնում, ի տարբերություն իրենց, որ ջիպերով գալիս են հանրահավաքի, հա։ Այնպես որ ակնհայտ է, երկար չի կարող սատարել, և այս իշխանության պատասխանատվությունն է, որ գողերն ու ավազակները բերդերում նստելու փոխարեն քաղաքականությամբ են զբաղում իրենց արևի, անունը դնում են քաղաքականություն, ու մարդկանց առնում են ճորտերի պես, մարզերից բերում լցնում են իրենց հանրահավաքներին,
Da, ինչքան գործող, ինչքան ցան պատասխանություն է, բայց ոչ թե այս պահի, այլ իսկ 4 տարվա իր անգործության հստերության։ Հանրությունից խոսենք։ Հանրությունը մենք տեսնում ենք, որ լայն իմաստով չի միանում այս շարժմանը, չեն միանում նաև այն 300,000 ընդդիմությանը ձայն տված մարդիկ, և ձեզ ինչով է դա պայմանավորված, արդյոք մեր հանրությունն արդեն քաղաքականապես այնքան է հասունացել, որ կարողանում է թացը չորից տարբերակել։ Ես կարծում եմ, որ 21 թվականի ընտրությունը շոկային ընտրություն էր, աֆեկտի տակ, ես մի անգամ դրա մասին արդեն խոսել եմ։ Այդ 300,000-ը ձևավորվեց ադրբեջանական հերթական ագրեսիայի արդյունքում, որի նպատակն էր հենց աջակցել Քոչարյանին, որպեսզի այստեղ մարդիկ շոկի մեջ ընկնեն, տեսնեն, որ իրենց անվտանգությանը սպառնում է արդեն ներխուժումը, և օր առաջ ինչ-որ փոփոխություն փորձեն բերել, արդեն խելակորույս վիճակում, ասեն, լավ, ինչ ուզում ելնի, մենակ թե ինչ-որ փոփոխություն բերենք, մենակ թե այս բաները ուրեմն կանխվի, հա, հասկանալի որ դա Ադրբեջանը արում է Ռուսաստանի հետ համագործակցաբար, որովհետև Ռուսաստանի ազդեցության տակ գտնվող ուժերին էին ուզում բերեն իշխանության։ Եվ այ դա մասամբ իրենց ստացվեց, որովհետև ամեն դեպքում ազգային ժողովն էլ իշխանության մաս է եւ 20-23%-ը փոքր թիվ չի, որը ստացավ քոչարանական այդ խմբակը։ Աֆեկտի տակ էլ եմ ասում։ Հիմա այդ աֆեկտը վերացել է, երբ որ մարդիկ տեսան, որ դա չէր ուրեմն լուծումը, հա, եւ կանգ առան այդ ադրբեջանական դիվերսիաները արևմուտքի նախ եւ առաջ ազդեցության ներքո։ Տեսան, որ Եվրոմիությունը ընտրություններից հետո հսկայական աջակցության փաթեթ առաջարկեց Հայաստանին։ Տեսան, որ Ռուսաստանն է շարունակում դավաճանել Հայաստանին հապկի շրջանակներում, հայ-ռուսական պայմանագրերի շրջանակներում, եւ գնալով հիասթափություն Ռուսաստանի դիրքորոշումից մեծացավ համապատասխան նաեւ Ռուսաստանի ազդեցության տակ գտնվող ուժերից։ Եվ այլն, բաղադրին բան փոխվեց այդ ընթացքում, եւ այլ չեմ խոսում նաեւ այս ուկրաինական պատերազմը ցույց տվեց, թե արևմուտքը ինչ կոնսոլիդացված կարող է լինել, ինչ զրկանքների են պատրաստ լինել արևմտյան երկրների ժողովուրդները, որոնց միջև հիմա Հայաստանը ներկայացնում էին որպես, չգիտեմ, ասենց նյութապաշտ, միայն իրենց փորի մասին մտածող, միայն հաճույքների մասին մտածող, ինչ որ միած զանգված ան ոգեղենությունից զուրտ, իսկ այստեղ հակառակը ոգեղեն ռուսներն են, Ռուսաստանն էր Պուտինյան, հա, ասենք ռուսական սկրեպներն էին, չգիտես, ռուսական հզորությունն էր, այդ սաղ միֆի պես ցնդեց հոդս։ Երբ որ այսօր Ռուսաստանը փոչերը հետ է քաշում Կիևից, Խարկովից, հա, համաձայնվում են Ֆինլանդիայի, Շվեդիայի, ՆԱՏՕ-ի անդամելնելը, խելոք է համաձայնվում, ասում են, մենք իրենց հետ խնդիր չունենք, եւ այլն, մարդիկ տեսնում են մի ռոպե։ Էս են Ռուսաստանն էր, որ ասում էր, հեսա ՆԱՏՕ-ին կշպրտենք մինչեւ 97 թվականի սահմանները, որ հաթաթա էր տալիս բոլորին աչուձախ, հեսա ատոմային ռումբ կկիրառենք եւ այլն եւ այլն։ Ու տեսնում են, որ այդպես իրենց պատկերացումները սխալ են եղել, հա, եւ կամաց-կամաց իհարկե տրամադրությունները փոխվում են։ Մյուս կողմից իհարկե անկեղծ լինենք, կա որոշակի ապաթիա հասարակության ներսում, բոլորի կողմից, եւ նրանց, ովքեր Քոչարյանն են ընտրել, եւ նրանց, ովքեր Նիկոլ Փաշինյանն են ընտրել, եւ չկա ցավոք սրտի նաեւ ալտերնատիվ ուժերի համախմբում ինչ-որ միասնական այլ ընտրանք, որ մարդիկ էլ ասեն, լավ, մենք այս ուժի հետևից կգնանք, ոչ նախկինները, ոչ ներկաները, հա։ Չկա այդ այլ ընտրանքը միասնական համենայն դեպս, այն ուժերը, որոնք որ այդ այլ ընտրանքի կարող են հավակնել, դեռ չեն հասել այն փուլի, երբ որ կարող են համախմբվել, միատեղվել, նաև արտաքին օրակարգի շուրջ, որտեվ կան ուժեր, որոնք կիսում են միասնական արտաքին օրակարգը Հայաստանի արևմտյան ընտանիք վերադառնալու, շնորհի վերադառնալու, ես նկատում եմ, որ 1918 թվականի օրակարգը հայկական եղել է, հենց անտանտի մաս լինել է, եղել է արևմուտքի մաս լինել է, չեմ խոսում դեռ ավելի վաղ սկսած Կիլիկիայի շրջանից, երբ որ մենք Եվրոպայի հետ հերթ համագործակցում ենք։ Որպեսզի միակողմանի չլինի այդ արևմուտքի նաև գովքը, լրջագույն խնդիրներ կան նաև ու պահանջներ արևմուտքին Ուկրաինայի առումով, որովհետև արևմուտքը կարող էր կանխել այս պատերազմը, եթե ժամանակին, որ հիմա այսքան փող զենք է տալիս Ուկրաինային, ժամանակին ներդներ ժողովրդավարական ինստիտուտների կայացման զարգացման առումով։ Եվ այդ առումով, երբ կառուցվեր մի Ուկրաինա, որը ուժեղ է, որը զարգացած է, որը ժողովրդավար է, ավտոմատ նաև ռուս հասարակությունը, որ իր կողքը կտեսներ, թե ինչպիսի երկիր է կառուցվում նույն արևմուտքի կողմից, այդ ամբողջ այդ միֆերը կարող էին պայթել, որ արևմուտքում վատն են եւ այլն եւ այլն։ Այսպես ասած, գդեր ֆերգեի տարբերակը կլիներ, երբ հիշում են Բեռլինի պատից մարդիկ իրենց շպրտում կամ փորում էին, որպեսզի գնան ավելի բարեկեցիկ արևմուտքում ապրել։ Արևմուտքը դա չարեց, արևմուտքը բերեց, հասցրեց այս պատերազմին եւ հիմա նոր զենք է մատակարարում։ Այս առումով արևմուտքին լրջագույն, այսպես ասած, մեղադրանքներ կարելի է հնչեցնել։ Ես հեռու եմ արևմուտքին իդեալականացնելու մտքից եւ ռուսական մեծպիսի լավ ասացված կա, պակա գրոմնի գրյան, այդ մուժիկ նի պիրի կրեստից։ Դա վերաբերում է հավասարապես ոչ միայն ռուսներին,
vor hesa irenk irenz galkhin et grom greanutse kzgan. Nkatunem Rusastani uremen khagakatsnerin, ha? Ail naev aremutki, voronk bavakanin espes hangist kyankov aprelut shat ts'ntsumnerits փորձում են զերծ մնալ, խուսափել, իսկ իշխանությունները նույնիսկ եթե հասկանում են վտանգները, հասարակական պատվեր, երբ որ չկա, դու չես կարող կտրող քայլեր անես։ Հա, դուք պատկերացնում եք նույն Մակրոնը, որ հիմա է նույնիսկ փորձում ինչ-որ բալանսավորված քաղաքականություն վարել, այն ժամանակ ասել եք զենք մատակարենք Ուկրաինան, երբ որ Ռուսաստանը չէր հարձակվել Ուկրաինայի վրա։ Զենք չէ։ Ինստիտուտներ, գումար, ժողովրդավարություն, բարեկեցություն։ Նաև դա, ասենք ինստիտուտներ, գումար, ժողովրդավարություն, դա չէր փրկել Ուկրաինային։ Հակառակը, ինչքան Ուկրաինան ժողովրդավարանար, այնքան ռուսական հարձակման վտանգը ավելի մեծ էր լինելու։ Այնպես որ դա հակադիր բան եք ասում։ Ուրիշ բան, որ Ռուսաստանում նման բաներ ներդրվեին, հա, ճնշման ներքո թե ոնց, բայց Ռուսաստանը փակ գնալ, փակում էր համակարգը, այո, հնարավոր չէր։ Այսինքն, միակ տարբերակը քաղաքական ճնշումներ, իսկ քաղաքականի մեջ մտնում են նաև ռազմական մատակարարումները եւ այլն եւ այլն, որ ասենք Ուկրաինային լավ զինեն պատրաստեն, որ Ռուսաստանը տեսներ, որ չի կարելի Ուկրաինայի վրա հարձակվել։ Կամ այդ տարբերակով, կամ եւ տարբերակով։ Այո, դրա համար ասում եմ, այդ հասարակական պահանջը քանի դեռ չկար, այդ կոշտ միջոցները Ուկրաինային պաշտպանելու միջազգային կարգը նաև պաշտպանելու։ Տեսեք, նույն Թրամփի օրինակ ես միշտ վերում եմ։ Թրամփին Ամերիկայի ժողովուրդը ընտրեց, մեծամասնությունը, ու ճիշտ է, մեծամասնությունը չէր, բայց այնպես ընդհանցակարգեր ընդեղ ունենց են, որ նույնիս փոքրամասնությունը կարող է ընտրել, եթե մեծ մասի նահանգների մեծ մասում մեծամասնություն է, հա, քանակական բանով անում, ստանում, բայց ամեն դեպքում Տրամպը ներկայացնում էր Ամերիկայի կեսին, լավ, սպես-սպես ասենք, հա, այդ պահանջը հասարակական կա տրամպիզմի, որը ասում էր, որ մենք թքած ունենք աշխարհի համաշխարհային կարգ ու կանոնի վրա, տարբեր տարածաշրջանների վրա։ Այլևս չենք ուզում լինել ժանդարմ։ Այո, մերձավոր արևելքի վրա, ու նաև ազդեց դա, որ Բուշի ժամանակ շատ ստենդեղ ուրեմն ներգրավեց Միացյալ Նահանգները եւ ամբողջ աշխարհում այսպեսի վատ իմիջեր ձևավորվել ամերիկյան, նաև միջամտությամբ ռուսական քարոշչության, հա, ամերիկյան իմիջը որպես ժանդարմի, ամենտեղ քիթը խոթողի եւ այլն, ամերիկացիներն ասացին, բայց մեզ պետք է աշխարհում կարգ ու կանոն հաստատել։ Եթե ձեզ պետք չի, եթե ուզում եք իրար միս ուտեք, գնացեք գերեք, մենք էլ կառանձնանանք։ Այդ հասարակական պատվերն էր, որի կատարողը հայտնվեց Տրամպի ձևով։ Եվ այդ արդյունքում ամենտեղ միայն Ուկրաինայում չէ, նաև հատկապես մեր տարածաշրջանում։ Այդ պատերազմը չէր լինի, եթե Տրամպը ձեռները լվացած չլիներ գլխան։ Սիրիան չէր լինի։ Սիրիան չէր լինի, Լիբիան չէր լինի եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասեմ, այդ հասարակական պատվերն է արևմուտքում ձևավորում։ Այնտեղ ավտոկրատ երկրներ չէ, որ մի օր քնի զարթնի երկրի ղեկավարը որոշի sense քաղաքականություն վարի դենես։ Հասարակական պատվերը եթե չկա, ինքը չի կարող կտրուկ քայլեր անել։ Դրա համար կամաց-կամաց այդ հասարակական պատվերը ձևավորվեց Ռուսաստանի, դրա համար եմ ասում, արևմտքի ժողովրդավարական ուժերի համար Պուտինը նվեր էր, եթե այս ատոմային սպառնալիքը չնա մինուս անենք, չհաշվենք, հա, որը որ ամեն դեպքում, եթե անգամ տեղի ունենա, ամբողջ աշխարհը կվերանա։ Բայց զուտ ժողովրդավարության տարածման եւ միջազգային կարգ ու կանոնը վերջապես հաստատելու, ամբողջ աշխարհում հաստատելու համար Պուտինը նվեր էր, որտեղ այդպիսի բոբո, որը ստեղծվեց եւ բոլորին սկսեց վախեցնել, որ կկործանի բոլորին եւ բոլորը, նաեւ արևմուտքի ամենաշարքային քաղաքացիները, ընտրողները հասկացան, որ չէ, մի քիչ կարելի է նեղություն քաշել, բայց այս պատուհասից ազատել աշխարհը չէր լինի։ Ինքը իր քայլերով դերեց նրան, որ արևմուտքը կոնսոլիդացիա, Եվրոմիության ներքին խնդիրները լրիվ հետաձգվեցին եւ կոնսոլիդացվեց Եվրոպան, այդ ներքին խնդիրները մի կողմ թողեց, մի քիչ շուտ աներ, Մեծ Բրիտանիայի դուրս գալն է, Բրեքզիտն է չէր լինի։ Այնպես որ իրոք որ նվեր էր, բայց իհարկե այնպես չի, որ ինքը մտածում եք գործակալ է արևմուտքի, ուղղակի ինքը իր անհեթեթ տխմար քաղաքականության հետևանքով եւ Ռուսաստանին բերեց այս վատ վիճակին եւ արևմուտքին կոնսոլիդացրեց եւ աշխարհի մեծ մասին կոնսոլիդացրեց։ Միացյալ Նահանգներում, բայց Ջո Բայդենի վարկանիշը ընկնում է։ Դե հա, որովհետեւ հազար ու մի խնդիր կա բացի այս Ուկրաինայից եւ այն մնացած բաներից, որովհետեւ տեսեք հանրապետականներն են Ուկրաինայի հարցում միա համուր դեմոկրատների հետ, այնպես է որ հասարակական պատվերը ինքը կատարում է Ուկրաինայի հարցում, բայց ներքին այլ խնդիրներ կա, որտեղ որ սպասումները մեծ են եղել Բայդենից, հիմա կընկնի, մյուս տարի կավելանա ժողովրդավարական գործընթացի տարբերությունը նրանում է, որ դու եթե մի անգամ ընտրվում ես, դու այդ 4 տարվա մեջ կարող ես նաև ոչ պոպուլյար քայլեր անել, չվախենալով, որ քո ռեյտինգը կընկնի։ Բայց հետո, երբ որ այդ ոչ պոպուլյար քայլերի արդյունքները կերևա ավելի երկարաժամկետ
Comius întrevelu jamana că căga, ar trebui să se ceștească. Cam cotimi, parta dicico. Aia, cotimi, n-ai vândat mișan chiar la întrucunerii micioțului, dacă ar cavuri vreme, ce asem, e te încă nume varca nișe, a la peta candele, a vrut să zainesc stanan, ban, în congresul, mes mișan chiar la întrucunerii jamana, vor inide patra sume, n-ai, e cu comel, aș n-a nelinelui. Și ori te avarsan gorții, când ești când vor hoseți, e zghitem, vor duc, are velian gorții în cheruță, ca ha sa recuțean forumi, hai asta mi-a zgain platformi, ha măcar corect, nu șa necfel, și nu era volumem, ce? A calțun, întrevelem. Întâlnel. Iev, ați zis voluncen dreia care vor să nu știu cum să haistă niha, mai încet să caruietal. Să, băcani lurs mi institute caruite, vor iar cu aruite avel să facă un caz mai că puțineri am aflu, vor încet micani tăsniac nem băcani activ. Iev, mes platforma hens neșvate real, haistă niha vom mutiun, sepa pai managri meci vor pes imnacan counterparta, așa că gortan care ca hasera cuțunit. Mes nahort hamakarko ilusne Hakopiani ha, ia un ki Europa sa ca ma cuțan recovery junkerov. Հաջողվեց բավականի բարդ գործընթացից հետո ստեղծել նաև քաղաքացիական պլատֆորմը Հայաստան-Եվրամիություն եւ արդեն սկսել է գործել եւ ես էլ իմ գործնեության մեջ նախանշել եմ կարևորագույն ուղղությունը պետության պետական տարբեր օղակների եւ քաղաքացիական միջեւ ուրեմն կառուցվածքային երկխոսության հարթակների ձևավորման գործընթացը դա արևմուտքում ընդունված ինստիտուտներ են որոնք որ մշտապես խնդիրների բարձրաձայնման համատեղ քննարկման եւ լուծումներ գտնելու հարթակներ են տարբեր ոլորտներում եւ նաեւ մոնիտորինգի ինչ որ իմաստով մենք պետք է փորձենք օգտագործել քաղաքացիական փորձառությունը էքսպերտային նաեւ փորձը շատ դեպքերում հա գործող իշխանությունների կադրային բազան ավելի կրթելու, հա, այսպես ասենք, քննարկումների միջոցով նաև օգնելու ինչ որ իմաստով նոր ինստիտուտներ ձևավորելու օրենքների տեսքով, կառույցների տեսքով, հա, որտեվ ուզենք թե չուզենք, այս parlamentը եւ այս իշխանությունը դեռ 4 տարի պետք է պաշտոնավարի եւ պետք է իրենց հետ համատեղ փորձել մեր երկիրը հանել այս վիճակից, որի պատասխանությունը միայն իշխանությանը չի, նաև քաղաքացիականն է ընտրողներն էլ չպիտի ընտրությունից ընտրություն միայն քաղաքականությանը մասնակցեն, ընտրեն եւ ձեր քաշեն ասեն ինչ ուզում եք, ոչ, նաեւ պետք է վերահսկեն, ստիպեն, պահանջեն իշխանությունից, քննադատեն իշխանություններին, որ երբ որ սխալ են անում, իսկ իշխանությունը բազմաթիվ սխալներ են թույլ տալիս, հա։ Դեստ Freedom House-ի Հայաստանի ժողովրդավարության գործակիցը նաև բարձր եղել այս վերջին զեկույցի համաձայն հենց քաղհասարակության շնորհիվ, քաղհասարակության գործողությունների շնորհիվ։ Շնորհակալություն, պարոն Խոշուրջան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշուրջանի հետ։